Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մայիսի 9-ից 16-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի բարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 4160 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 36 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 50 վարորդ, 12 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 18-ը թաղանթ հանդապատված դիմապակիով, 77-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, 3-ը առանց համարանիշերի, բացի այդ 45 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։